Մի վարկյան, ոչ մի հարցի, այսօր ես չեմ պատասխանում, բայց լիագումար նիստից հետո, որը մի քանի օր անց տեղի է ունենալու, քնար ջան, թույլ տվեք ասեմ, քնար, թույլ կտաք քայլեմ, տեսեք, օրեր անց ես գալու եմ լիագումար նիստին, մենք ունենակ չէ պազերույց և բոլոր հարցերին առանց ենց գորգորալու, հանգիստ կպատասխանեք և կքննարկեն, չէ, հիմա չէ պազերույց չեմ տալիս, հայոյում է։ Պատասխանելու սպառնալու, ուշ դուք սպառնալու, ուշ դուք։